Ողջույն հարգելի հետևորդներ, այսօր կներկայացնեմ լորի ձվի սննդային և բուժական օգտակարությունը։ Չնայած նրա փոքր չափերին, լորի ձուն համարվում է գերհզոր սննդամթերք։ Համեմատած սովորական հավի ձվի հետ, այն պարունակում է շատ ավելի մեծ քանակությամբ սպիտակուցներ, վիտամիններ, հանքային նյութեր, որոնք անհրաժեշտ են մեր օրգանիզմին։ Ի տարբերություն հավի ձվի, լորի ձուն չի պարունակում խոլեստերին։ Այն հարուստ է A, B, D, E, K և այլ վիտամիններով, երկաթով, ֆոսֆորով, սելենիումով, ցինկով, խոլինով, շատ մեծ քանակի սպիտակուցներով։ Լորի ձուն խորհուրդ է տրվում օգտագործել բոլոր տարիքի մարդկանց։ Շատ օգտակար է հատկապես երեխաներին, լավ աճի, ամուր ոսկորների, ուղեղի ու ներվային համակարգի լավ ձևավորման համար։ Լորի ձվի կանոնավոր օգտագործումը հղիության ընթացքում նպաստում է երեխայի ֆիզիկական և մտավոր առողջ ձևավորմանը։ Կերակրման ընթացքում լավացնում է կաթի որակը։ Ի շնորհիվ իր հակաբորբոքային ու հակաալերգիկ հատկության, այն օգնում է հանգստացնել շնչառական բնույթի հիվանդությունները, ինչպիսիք են ասթման, հազը, ալերգիան, սինուզիտը։ Օգնում է նաև էկզեմայի և սպազմոֆիլիայի դեպքում։ Իր գերհարուստ պարունակության շնորհիվ ամրացնում է ոսկորները, կարգավորում է լյարդի, երիկամների, սրտի աշխատանքը, նպաստում է արյան մեջ կարմիր գնդիկների առաջացմանը, վերականգնում է հիշողությունը, տեսողությունը, կենտրոնացումը։ Լորի ձուն պարունակում է մեծ քանակի սպիտակուցներ, որի շնորհիվ նպաստում է մկանների աճին, ամրացնում է մկանները, անցկացնում է ֆիզիկական հոգնածությունը։ Այդ պատճառով մարզիկները շատ են օգտագործում այս գերհզոր փոքրիկ հրաշալի մթերքը։ Լորի ձուն կարգավորում է նյութափոխանակությունը, գլյուկոզայի քանակը արյան մեջ, օգնում է նաև անեմիայով հիվանդներին, կարգավորում է հորմոնային խանգարումները, վահանաձև գեղձի, կենտամստամոքսային գեղձի, հիպոֆիզի և սեռական հորմոնային խանգարումները։ Կանոնավոր և երկարատև օգտագործումը թեթևացնում է այդ հիվանդների վիճակը և կարող է հասցնել մինչև հիվանդության բուժման։ Օրական 2-3 ձվի կանոնավոր օգտագործումը օգնում է տղամարդկանց սեռական անկարողությանը։ Լորի ձուն օգտակար է հետվիրահատական շրջանում գտնվող մարդկանց, խրոնիկական հիվանդություններ ունեցողներին, ծերերին, իրենց ուժերը վերականգնելու համար։ Լորի ձվի օգտագործումը մեր հասարակության մեջ շատ տարածված չէ, բայց կարծում եմ, որ այս կանը իմանալով նրա գերհզոր օգտակարության մասին, կսկսեք հնարավորության դեպքում ավելի շատ օգտագործել այս հրաշալի փոքրիկ ձվիկը։ Լորի ձուն կարող եք օգտագործել ինչպես սովորական հավի ձուն, խաշած, ձվածեղ արած, սալատների և այլ կերակրատեսակների մեջ համատեղելով, բայց ամենաշատ օգուտը կստանաք խաշած վիճակում օրական 2-3 ձու օգտագործելով։ Այսքանը սիրելիներս, հուսով եմ իմ հաղորդումը հետաքրքրեց ձեզ, թե ուրեմն չմոռանաք հավանել, տարածել, գրել մեկնաբանություններ և բաժանորդագրվեք իմ էջին, քանի որ ես ձեզ համար շատ հետաքրքիր նյութեր եմ ներկայացնելու։ Շնորհակալություն ուշադրության համար։